Հայրենիս այս բանկը գործարքանում ոսկու շուկայի դատավորների հետ, որը որ այս կծիկը չեն ուզում, օրգանին դիմել ենք, դատարանը դիմել ենք, բոլոր տեղերը մերժում են, բոլոր տեղերը, դուք եք դրի, դուք եք ստորագրի, հասկացանք, բայց մենք չենք իմացի, որ ոսկի ենք դնում, վարկ են ձևակերպել, 30%, բայց այդ բանկի աշխատողը չի արել, բայց ինչի չեն գնում քննեն դրա, ասեն դու ոնց ես իրան առանց թույլ տվության, առանց զգուշացնելու վարկ ես տվել մարդկանց, ոնց ա տվել, ես խաբար չեմ, ես ոսկին լուծարում եմ, ինձի տոկոսներ ա գալիս ու նամակներ ա գալի, որ դու բանկին պարտքես։ Վեց ընտանիք, արդին դահակ է եկել ազգուշացրել է, որ տան վեշերը պտի տանի, հետո էլ կունը։ Ինչքան ժամանակավոր եք սարքի։ Արդին մի տարիա էլ տեկ չեմ թողե, դատախազին դիմել եմ, ինձ հեռախոսով ասումը գաս ինչ անես, նույն եմ պատասխան նույն եմ տալու։ Ինչ նույն պատասխանի մասն է։ Այսինքն մերժելու եմ, այս միլիցիայության կողքի դատախազին ասել եմ, ասումա ուր դե ֆրաս գալու եսի մոտ, ես մերժելու եմ, այսինքն ինչ է մերժելու, վեց ընտանիք սուտին ասում, վեցս խապում են, բանկը գործ անում ես տղայի հետ, այդ աշխատողները գնում են առանց հերթի, մեզ տարել են, թղթերը պատրաստ, արագի մեջ ասել են, շուտ ստորագրեք, դուրս եկեք ստեղից, ստորագրել ենք, բայց ինչ իմանանք, 30% վարկ են վերցել, այդ վարկի տոկոսները մեր վրա է գալիս։ Ինչ տղայի մասն է խոսքը։ Այս միատ տղայի է, այս գործարքը անում է։ Ճանաչում եք։ Այո, ճանաչում եմ, իմ դիմացի տունն է ապրում, իմ սանիկի հետ այս գործն է անում, ու ասում է, որտեղ ուզում ես գնա բողոքի, ես մաքուր գործ եմ անում, ու վերջ։ Չի վախենում, իրան չեն քննի, այդ բերողին ոսկի չեն քննի, բանկի աշխատողին չէ, մեզ են տարի քննել, գրել են քաղաքացիական, որ ներում բեկում չկա, քաղաքացիական է։ Դատավորն է ոչ է ծանուկանումա, բնում։ Դատավորը մեզի քննումա, չգիտի գործը ինչա, 10 րոպե մտավ սենյակ, հելա մերժեց, որտև զանգում անդրասմա, մենք մերժել ենք, դու է մերժ, այսինց կծիկա, գնացել եմ դահակ, դահակում հորից խնդում են, հեսա տունըդ կվերցնեմ, վիճակը շատ վատա, ուրախանում են, իրեք երեխու հետ, 94 տարեկան կեսուրս, ամուսինս, 13 հոգի փողոց մնան, վեց ընտանիք, հլա ամեն ընտանիքում ինչքան մարդ կա ապրում, մի տարի ոչ քուն ունեմ, ոչ դադար, ես շաքար ունեմ, վատանում եմ, ստրես եմ տանում, այդ թաղային երեք չի առաջ որ եկավ, 14 ու կես հիմա լպրտում եմ շատ վատը, ես ինչ խիղճա, ես ինչ բանա, Նիկոլի մոտ գրում եմ մերժումա, Վանեցյանը մերժումա, Օսեպյանը մերժումա, դատախազը մերժումա, ուր դիմեմ, ասեք դիմեմ։ Հիմա դուք եկել եք էստեղ ինչ պահանջով ու ինչ ակնկալիք ունեք։ Ես չկործնեմ, փողոցը չմնամ, բոմբ չտար, որ այս մարդիկ հանգիստ այդ գործարքը անում են, հիմա նորից իրանք անում են, որտև իրանց վտանգ չկա, վտանգը մերն ա, այդ մարդկանց ազատ թողել են, մեզ են կհաշում, մենք ենք տունը կործում։